Բարև բոլորին, ձեզ Արսենը եւ Միկան եւ այսօր մենք նորից որոշեցինք ստուգենք մի պրանք։ Այսօրվա մեր վիդեոն, որը մենք պետք է ստուգենք, հավաքել է 4 միլիոնից ավել դիտում։ Այդ տեղ տղան մոտենում է մարդկանց եւ նրանց ծաղիկով կամ տերևով խդիկ է տալիս։ Մարդիկ սկսում են իրենց քորել եւ պահում են շատ ծիծաղալի։ Եկեք տեսնենք, ստացվի անել այս պրանքը Երևանում, թե ոչ։ Գնացինք։ Այս պրանքը որոշ չափով աշխատում է Երևանում, որոշ չափով, ոչ ես կասեի ավելի կոնկրետ 70%-ով աշխատում է, որտեղ որոշ մարդիկ ավելի լավ են արձագանքում, որոշ մարդիկ ընդհանրապես չեն արձագանքում։ Եթե ձեզ դուր են գալիս այսպիսի ֆորմատի վիդեոներ, դնում ենք անպայման լայքը եւ բաժանորդագրվում ենք այս կանալում։ Ստեսյուն, ձեր Արսեն Սահակյանը եւ Թանգյան Միքայելը։ Ստեսյուն, կհանդիպենք։ Ինչպես հասկացաք, այս պրանքը 70%-ով աշխատում է Երևանում, որտեղ մարդիկ կեսը ռեակցիան լավ են։ Ռեակցիա չէ, էլի բան հայերեն ոնց է ռեակցիա։ Պետք է հայերեն ասանք, Միկա։ Ասավ ես 70%։ Երկրորդ անգամ 70%-ով է ասա։ Չէ, էլի ես եմ ասում, գնաց։ TV-ից ենք, YouTube-ից ենք։ Ինչպես տեսնում եք, այս պրանքը որոշ չափով աշխատում է։ Oh no.